նախ արձանագրենք, թե որն է Հայաստանի Հանրապետությունը, որպեսզի այդ արձանագրումից ելնելով մենք կարողանանք հստակ ձևակերպել, թե որտեղ ինչպես Ադրբեջանը ունի տարածքային պահանջներ Հայաստանի Հանրապետության նկատմամբ և որտեղ է որ ըստ էության չունի կամ հնարավոր է չունի տարածքային պահանջներ Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Ես նախ ուզում եմ անդրադառնալ նրան, թե որն է Հայաստանի Հանրապետությունը։ Ես իհարկե ոչ այս ասուլիսի առիթով, ուրիշ առիթներով, բայց առաջի անգամ օգտագործելու վիզուալ պատասխան եմ պատրաստել այդ հարցի համար։ Հայաստանի Հանրապետությունը սա է։ Կներեք, որպեսզի ամեն ճիշտ լինի և սա։ Հայաստանի Հանրապետությունը սա է։ Ասվում է, որ Ադրբեջանը և ես նախ առաջարկում եմ մենք եկեք մի կողմ թողնենք Ադրբեջանի։ Այլ մենք մեր ելակետից հանդես գանք։ Որն է մեր ելակետը, որովհետև ասվում է, որ Հայաստանի կառավարությունը պատրաստվում է Տավուշի մարզի գյուղեր հանձնել Ադրբեջանին։ Երբեք ոչ մի քննարկման ժամանակ խոսք չի եղել և խոսք չի կարող լինել Տավուշի մարզի որևէ գյուղ հանձնելու մասին։ Երբ որ ադրբեջանական մամուլում բարձրաձայնվում են գյուղերի անուններ, Հայաստանի Հանրապետության տարածքում երբեք այդպիսի անուններով գյուղեր չեն եղել։ Եվ Հայաստանի Հանրապետության տարածքում ընդ որում ոչ միայն խորհրդային ժամանակներում, այլև խորհրդային ժամանակներից հետո։ Խորհրդային միության փլուզման պահին դե յուրե գոյություն ունեցած սահմանը ըստ էության Ալմատայի հռչակագրով և որ կարևոր է ոչ միայն Ալմատայի հռչակագրով, այլև 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում տեղի ունեցած համաձայնություններով վերահաստատվել է, որպես Ալմատայի հռչակագիրը դարձել է սահմանների և փոխադարձաբար միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչելու հիմք։ Եվ հետևաբար այդ համաձայնությունների բերումով ադմինիստրատիվ նախկին սահմանը, որ Խորհրդային Միության ժամանակ գոյություն է ունեցել, այդ ադմինիստրատիվ սահմանից ինչ որ գտնվում է դեպի Այն կողմ, պայմանական ասած, Ադրբեջանն է, ինչ գտնվում է դեպի այս կողմ, Հայաստանը։ Հիմա դելիմիտացիայի այս գործընթացում մենք պետք է աշխատենք որևէ ֆորմատով այդ սահմանը վերարտադրելու վրա։ Եվ հիմա այս պրոցեսում մենք պետք է արձանագրենք, որ մենք պետք է ելնենք դե յուրե իրողությունից։ Ինչ որ Հայաստանն է, Հայաստանն է, ինչ որ Հայաստան չէ, Հայաստան չէ, ինչ որ Ադրբեջանն է, Ադրբեջանն է։ Հիմա կա նաև ուրիշ հարց, որ փուլից եւ որտեղից սկսել դելիմիտացիայի գործընթացը։ Ամենատարբեր տեսակետներ կան, որ դելիմիտացիան պետք է ամբողջությամբ ծայրից ծայր անել, հետո նորմային անդրադառնալ կոնկրետ գործողություններին կամ միջանկյալ տարբերակ կամ սկսել ամենաբարդ հատվածներից եւ այդպես շարունակ։ Այս հարցի վերաբերյալ ես նախկինում էլ չեմ բացառել եւ չեմ բացառում, որ կարող է դելիմիտացիայի գործընթացը սկսել Տավուշի մարզից։ Եվ այս գործընթացի շուրջ որոշումներ կայացնելիս մենք պետք է ելնենք իրողությունների և իրավիճակի համապարփակ վերլուծությունից և Հայաստանի շուրջ առկա անվտանգային մարտահրավերները եւ իրադրության կայունության ապահովման պահանջները եւ անհրաժեշտությունները կառավարելու տրամաբանությամբ եւ դա էլ ասեմ որ բանակցային procesներում երբեմն եղել է տպավորություն թե մենք կարող ենք որոշակի իրողությունները հաշվի առնելով տարածքների այս սահմանի գծի վերականգնումից հետո կամ զուգընթաց տարածքների որոշակի փոխանակումներ անել, փոխանակում են իմաստով, որ չնայած դե յուրե սահմանը այստեղ է, բայց դե ֆակտո իրողությունները նկատի ունենալով ինչ որ փոփոխություններ անենք, բայց ես տեսնում եմ, որ նման հնարավորությունները մեծ չեն կամ դա կարող է դեֆորմացնել գործընթացը եւ լրացուցիչ ռիսկեր բերել եւ այդ պատճառով ես կարծում եմ որ առաջիկայում մենք պետք է նաեւ գործողություններ անենք հետեւյալ տրամաբանությամբ մենք նայենք այնտեղ որտեղ օրինակ մեր կոմունիկացիա այս պայմանավորվածությունների վրա հիմնված դե յուրե սահմաններից դուրս է այդ մեր կոմունիկացիաները այդ հատվածները վերակառուցենք որպեսզի Հայաստանի Հանրապետության բոլոր կոմունիկացիաները անցնեն Հայաստանի Հանրապետության բոլորը դե յուրե տարածքով որպեսզի մենք այդ ոլորտում խնդիրներ չունենանք Համենայն դեպս ես առաջիկայում ըստ ամենայնի նաև այցելություն կունենամ Տավուշի մարզ նաև տեղում հնարավոր խնդիրներին ծանոթանալու համար, բայց ասեմ, այս պահի դրությամբ մենք որոշումներ չունենք, բայց ես կարծում եմ, որ մենք պետք է այս ընդհանուր process-ը կառավարենք հենց այդ տրամաբանությամբ։ Այսինքն, սահմանագծման եւ նույնիսկ սահմանազատման գործընթացները հնարավորինս շուտ մտնեն process-ի մեջ, որպեսզի գործընթացը սկսվի եւ տեղից շարժվի, զուգահեռ 3 կարևոր պայման ապահովելով։ Առաջինը իրավական հենքը տեղի ունեցող process-ի, որպեսզի մենք իրավունքից եւ օրենքից օրինականությունից դուրս որևէ բան չանենք։ Երկրորդը ֆունկցիոնալ հարցերի լուծումը, ինչ նկատի ունեմ ֆունկցիոնալ հարցերի լուծում, մասնավորապես ենթակառուցվածքներ եւ այլն նրանց գործունեությունը բնականոն ապահովելը եւ երրորդը անվտանգությունը, որովհետեւ պետք է ապահովի նաեւ անվտանգությունը դե լիմիտացված սահմանի երկայնքով այդտեղ ապրող մարդկանց համար Եվ այս առումով արդեն իսկ դելիմիտացված սահմանը պետք է ըստ էության դառնա երկաթյա երաշխիք այդ հատվածի հարատև կայունության համար